Եվ իհարկե մեկ անգամ եւս ողջունեն ենք Քրիստինա Հովակիմյանի ծաներին ծափարություններ։ Ես մի բան հասկացա ու մի անգամից ուզում եմ քեզ հետ կիսվել։ Երբեք ոչ մեկիդ գաղտնիկը միասա։ Եթե այդ գաղտնիկը վերածվում է այսպիսի երկի, ուրեմն թող գաղտնիկը վերածվի երկի, ու այդ գաղտնիկը դուրս գա երկի տեսքով, որովհետև քո գաղտնիկը, որը վերածվել է երկի, թանկ է հանդիսատեսի համար։ Չգիտեմ, ժյուրին լսենք թե։ Լսենք։ Խնդրեմ, ումից ուզում ես, սկսենք, ասեք։ Իմ համար մեկ է։ Տեսակ է, Լևոն, տեսակ է, նորմալ է։ Ես սկսեցի մեծ-մեծ խոսել։ Չէ, իմ համար մեկ է։ Չի կարելի։ Լևոն, ասմի Կարապետյան։ Ողջույն, Դավիթ ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ։ Լավ ես։ Դավիթ ջան, ես ապշած եմ, զարմացած եմ իսկապես տեսակիդ վրա, երբ որ դու այնտեղ Լևոն ձյաձայի հետ զրուցում էիր, ես երբեք չէի պատկերացնի, որ դու կգաս այստեղ եւ այսչափ լավ կկատարես երգը, համարը առհասարակ։ Ես շնորհավորում եմ քեզ։ Ինձ համար բացահայտում էր այսօր քո կատարումը, որովհետև նախորդին ես այդքան էլ գոհ չէի, մեծ պրոգրես եմ տեսել, գուցե երգի ընտրությունն էր ճիշտ։ Այն, ինչ դու վերապրում ես եւ ինչպես վերապրում ես ինքդ քեզ երգի ժամանակ, այսպես հետդ շփվելուց չես զգում։ Շատ հետաքրքիր է։ Երևի Լևոն, դու ճիշտ ես։ Այդ գաղտնիքը, որ քո մեջ ունես, պետք չի խոսքով բացահայտել։ Դու երգի։ Շնորհակալություն, շատ գոհ եմ։ Շնորհակալություն։ Լեյլա Սարիբեկյան։ Ես կարծում եմ, որ այս պահին Դավիթի աղոթք, ասեմ, բողոք ասեմ, հասավ տիեզերք ամբողջ աշխարհի մանուկներին եւ մեծերին, այսպես եւս մեկ անգամ լուր ուղարկեց, որ հերիք է լցնեք աշխարհը չարիքով, այս սերունդը ուզում է ապրի խաղաղ, լուսավոր կյանքով, այս պատերազմները, այս կարծում եմ, որ երբ որ երեխայի շուրթերից է այս ամենը լսվում, սա շատ ավելի մեծ ազդեցություն ունի մեծերի վրա, եւ մեծերը եւս մեկ անգամ վերանայեն իրենց կյանքը, որ ինչ են թողում մեր սերունդներին, որտեղ մեր սերունդը հրաշք է եւ իրավունք ունի լավագույնս ապրելու եւ այս երկրում եւ այս հողի վրա, որովհետեւ մենք ունենք այսպիսի երեխաներ, ինչպես որ Դավիթ Վարդանյանն է, բրավո։ Շնորհակալություն։ Նարեկ Դուրյան։ Գիտես, ես տպավորություն ունեի, որ ես ներկայացում եմ նայում, լուրջ, ինձ թված կոմեդի մյուզիկալ եմ նայում, մտել եմ ինչ-որ մի սրահում նստած, և իսկապես երևի սա միակ համարն էր, որ ինձ տարավ, լուրջ, ես տպավորություն ունեի, որ ես ներկայացում եմ նայում, տեքստը շատ լավ էիր մատուցում, շատ լավ էիր կապում, ապրում, վերապրում, հետևիտ երեխաները, հրաշալի, բեմադրությունը, բան, ամեն ինչ այդ, շատ լավ էր, Դավիթ, ես քեզ շատ եմ սիրում, միայն համեստությանը դուրա մի քիչ պիտի աշխատես, մնացածը ապրես։ Շնորհակալություն։ Լիլի Դանելյան։ Ես համոզված եմ, այնինչ որ ուղարկում ես տիեզերք, դա էլ հետ է գալիս։ Ես համոզված եմ, որ այսօրվա աղոթքը, որ դու արեցիր ու մենք էլ բոլորս քեզ հետ միասին, դա հետ է գալու։ Եվ միայն այսպիսի մի բան եմ ուզում ասել, այն պատերազմները, այն չարիքը եւ այն բոլոր վատ բաները, որ կան, խնդրում եմ ուղղակի բոլոր մեծերին, որովհետեւ ես ինձ այդքան էլ մեծերի աշխարից չեմ հավարում, անկեղծ, որովհետեւ իսկապես երեխաների հետ ինձ շատ ավելի լավ եմ զգում։ Ասում եմ մեծերին, որ բոլոր ձեր չարիքները, բոլոր ձեր կեղծիքները, շինծ ու վատ պահվածքը պահեք ձեր աշխարում եւ մի թողեք, որ մտնի մանկական դաշտ, մանկական ասպարես։ Թողեն մնա այնքան մաքուր, ինչքան իրականում մենք ծնվում ենք, իսկ ես կարծեմ մենք ծնվում ենք առանց ոչ մի տեսակ գրքերի եւ էմոցիաների։ Այո։ Ապրես Դավիթ ջան։ Շնորհակալություն։ Այս երգից հետո ոչինչ չեմ ուզում ասել։ Ուղղակի ուզում եմ արտասանել երկու բառ։ Իշխանությունը կասի Դավիթը։ Դավիթ Վարդանյան, նրա հերթական համարն է 06 Դավիթ Վարդանյան։ Շնորհակալություն, Դավիթ։